Երևանի դատախազը Երևանի պահածոների գործարան ընկերության գործունեությունը դադարեցնելու հարցը քննարկելու միջնորդագիր է ներկայացրել քաղաքաշինության, տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմին։ Սուրմալուի գործով դատախազական խմբի ղեկավարի խոսքով պարզվել է, որ 2021-ի ապրիլին Սուրմալուում տեղի ունեցած հրդեհի ժամանակ փորձաքննության պարզանագրված և հայտնաբերված խախտումները վերացված չեն եղել, ինչն էլ հանգեցրել է առավել մեծ հետևանքների առաջացման։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ հրդեհային անվտանգության կանոնների հաղթված կանոնների ոչ բավարար չափով հետևողականություն դրսևորելը դրանց նկատմամբ կամ դրանց վերացման խախտումների վերացման նկատմամբ ինքնին հանդիսանում է հանցանքների համար նպաստավոր պայմաններ։ Տեսչական մարմնին միջնորդագիր է ուղարկվել հանցանքի կատարմանը նպաստող հանգամանքները պարզելու և վերացնելու ուղղությամբ։ Իրավապահների ուշադրությունը գրավել է հանգամանքը, որ Սուրմալու առևտրի կենտրոնը վերակառուցվել է նախկինում այլ նպատակային նշանակության համար կառուցված շենքի հիմքի վրա։ Ուստի քաղաքի դատախազը միջնորդագրով դիմել է տեսչական մարմնին նաև նմանօրինակ այլ առևտրի կենտրոնում կամ մարդկանց մեծ ուտակումներ ունեցող այլ վայրերում ևս իրականացվեն այդպիսի ստուգումներ և հրդեհային անվտանգության կանոնների խախտումների արձանագրության դեպքում ևս առաջնորդվեն հրդեհային անվտանգության մասին օրենքի 20-րդ հոդվածով և գործեն առավել խիստ ռեժիմով, հաշվի առնելով վերջին ժամանակներում տեղի ունեցած Սուրմալու առևտրի կենտրոնի հենց երկու աղետալի դեպքերը։ Դատախազ Մնացականյանի խոսքով միջնորդագիր է ներկայացվել նաև հրագործական նյութերի, ճայթուկների վաճառքի վայրերում ևս ստուգումներ անցկացնելու վերաբերյալ։ Ուսումնասիրելու արդյոք հրագործական արտադրանքի վաճառքով զբաղվող տնտեսվարողները պահպանել են այն նախարարի 2015-ի համապատասխան հրամանի պահանջը։ Քրեական դատավարության օրենսգրքի 185-րդ հոդվածի սահմանված կարգով մեկ ամսյա ժամկետում միջնորդագիրը պետք է պարտադիր քննարկման ենթարկվեն և դրանց արդյունքները պետք է հայտնվեն միջնորդագիր ներկայացրած անձին։ Տվյալ դեպքում Երևան քաղաքի դատախազի կողմից տրված միջնորդագրի պատասխանը ակնկալվում է ստանալ մինչև մեկ ամսյա ժամկետում, հաշվի առնելով հարցի հրատապությունը։ Ակնկալում ենք շատ սեղմ ժամկետներում համապետական ստուգումներ, ակնկալում ենք շատ սեղմ ժամկետներում ստուգումներ օրենքով սահմանված ամենախիստ ռեժիմների պահպանմամբ, այսինքն ընդհուպ տնտեսվարողների գործունեության կասեցում, դադարեցում։ Քաղաքաշինության, տեխնիկական և հրդեհային անվտանգության տեսչական մարմնից լուրերին տեղեկացրին, որ ստացել են դատախազության միջնորդագրերը, միջոցներ են ձեռնարկվում դրանց կատարումը ապահովելու համար։ Մայա Խաչատրյան, Ռաֆիկ Սողոմոնյան, լուրեր։